Խեցուբեկորներ, երկաթեթ են Իզակի մնացորդներ, ապակե ապարանջան։ Այս բոլոր իրերը հնագետները զորած քարեր արգելոց թանգարանի տարածքից են հայտնաբերել։ Շուրջ 10 օր է պեղումներ են կատարում այս դամբարանում։ Այն եզակի կառույց է, որն ըստ հնագետ Աշոտ Փիլիպոսյանի միջնադարում պատկանել է հասարակության բարձր խավի ներկայացուցիչներից մեկին, կառուցված է տեղական բազալտով։ Կառույցը իսկապես շատ մեծ է եւ շատ գեղեցիկ, որովհետեւ 18 մետր տրամագիծ ունի, բավական մեծ բարձրություն, մուտք, միանշանակ է, որ այն մի օրում չի կառուցվել եւ տևական ժամանակ այս հասարակությունը իր առաջնորդի կամ չգիտեմ բարձրաստիճան անձի համար կառուցել է անդրաշխարհի իր բնակարանը։ Պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսորի խոսքերով այստեղ կյանքը եղել է վաղ եւ ուշ միջնադարում, նաեւ Երկաթի դարաշրջանում։ Դամբարանադարձից դեպի հյուսիս բնակատեղի է պարսպապատ, ուղանկյուն կացարաններ ունի, որոնք դեռ պեղված չեն։ Այստեղ իրականացվող բացահայտումները թույլ կտան առավել լուրջ եւ նշանակալից խոսել զորած քարերի մասին։ Այս տարի շատավոր երկար կաշխատենք այստեղ եւ նաեւ այդ բնակատեղի ինչ որ հատվածներ կպեղենք, ասիանաբար կփորձենք ներկայացնել, բացել այն պատկերը, որ ավելի իրատեսական եւ իրական է, և կարողանանք ավելի այսպես լուրջ և հիմնավորված խոսել զորած քարերի նշանակության, բնակավայրի, այստեղ ապրող մարդկանց մասին։ Հնագետի խոսքերով բոլոր գտածոները կփորձեն վերականգնել։ Նաև հույս հայտնեց, որ առաջիկայում միջոցներ կգտնվեն, որպեսզի հենց այստեղ թանգարան կառուցվի, զբոսաշրջիկները տեղում ծանոթանան պատմությանը։ Եթե պեղված նյութը իր իսկ պատմամշակութային միջավայրում է ներկայացում, նա կրկնակի ավելի մեծ արժեք է ներկայացնում այդ առումով։ Պատմամշակութային արգելոց թանգարանի և պատմական միջավայրի պահպանության ծառայության պոյակի արտաբյուջետային միջոցների հաշվին ցանկապատվում է նաև զորած քարեր արգելոց թանգարանի 50 հեկտար տարածքը։